1990-թվականի նոյեմբերին սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության առանցքային գործիչներից ու տեսաբաններից Ստեփանոս Սապահ Գյուլյանը Կոստանդնուպոլսում ընթերցում է գերմանացի իդեալիստ փիլիսոփա Յոհան Գոտֆրիդ Հերդերի մասին մի բանախոսություն։ Սապահ Գյուլյանը ծնունդով Նախիջևանից էր, իր բարձրագույն կրթությունը նա ստացել էր Փարիզում, ծավալել միջազգային լայն ու բուրըն հասարակական գործունեություն, բանտարկվել, փախչել բանտից, նույնիսկ ենթարկվել մահափորձի իր իսկ ուսակիցների կողմից։ Ինչպես կարելի էր ենթադրել, Հերդերի մասին նրա բանախոսությունը պայմանավորված էր քաղաքական նկատառումներով, ինչի մասին խոսում վկայում է նաև Բեռնագիրը, Հերդերը և իր քաղաքական հայացքները, այսպես է կոչում այդ բանախոսությունը։ Բանախոսությունն ընթերցվում էր բոլորովին վերջերս տեղի ունեցած երիտուրքական տեղափոխության, սահմանադրության վերականգնման, այդ պրոցեսը տապալելուն ուղված Սուրթանյան ջանքերի և վերջապես Ադանայի կոտորածի հետ նախորքի վրա։ Վերջինիս պատասխանատուներին ոչնչացնելու նպատակին հետամուտ լինելու պատճառով էր, որ 20 հնչակյան գործիչներ 1915 թվականին Կոստանդնուպոլսում հանրայնորեն բարձրացվեցին կախարդը, հայտնի հիշում եք։ Ինչպես հայտնի է, հնչակյանները և Սապահ Գյուլյանը մասնավորապես դեմ էին երիտուրքերի սահմանադրության, ինչպես նաև Թուրքիայի ամբողջականության վերականգնման գաղափարին։ Առիթից առիթ կարևորելով հանդերձ թուրք հասարակ բնակչության հետ համագործակցությունը, արդեն 1907 թվականին Սապահ Գյուլյանը գրում է. Մեջտելում, մեր ճակատագիրը, մեր բախտը նրանցից պիտի բաժանենք, վճռականապես, առանց տատանվելու, մեջտելման առաջ։ 9 թվականի աշնանդրությամբ երիտուրկական իշխանությունն արդեն իրականություն էր։ Սապահ Գյուլյանն այդ իրողությունն ընդունելով է ձգտում առաջ տանել հայերի ազգային քաղաքական անկախության իր ազատագրական, իսկ Թուրքիայի տեսակետից անջատողական տեսլականը։